Ժամանակավոր կառավարիչ, մի ընդհատեք, էլի, եթե սեն շարունակեք, եթե այսպես շարունակ, եթե ոչ, ուրեմն խնդրում եմ կոռեկտության այս սահմանը բերեք, պահենք։ Մի ընդհատեք, երբ որ ես խոսում եմ, մի ընդհատեք։ Ոչ, հա, կսպասեք, ձեր հարցերին կպատասխանեմ։ Հա, ես եմ նշանակել, ինձ տրված օրենքի լիազորությունների շրջանակում եմ նշանակել, ինչի մասին է խոսքը։ Պիտի վերահսկեք նաև իր հայտարարությունները, քանի դեռ վարույթը Ոչ, ժամանակավոր կառավարիչը հանդիսանում է այդ հիմնարկի տվյալ ժամանակահատվածի համար գործադիր մարմնի ղեկավարը։ Գործադիր մարմնի ղեկավարը ինքը ոչ, սխալ եք մեկնաբանում։ Ինքը այդ պահին, խնդրում եմ, լսեք, ինքը այդ պահին, մի րոպե ընդհատում եք։ Ինքը այդ պահին հանդիսանում է տվյալ հիմնարկի գործադիր տնօրենը, այնպես ինչպես ատոմակայանի տնօրենն է հանդիսանում, այնպես ինչպես բարձրավոլտ էլեկտրական ցանցերի տնօրենն է հանդիսանում տնօրեն, եւ նրանցից յուրաքանչյուրը կարող է ազատորեն տվյալ հիմնարկի ընթացքի, մոնիտորինգի կամ խնդիրների մասին խոսել, նաև կադրերի մասին։ Պարոն Մեսրոպյան, Ռոմանոս Պետրոսյանի գրառումներից տպավորություն է, որ ՀԵՑ-ը խնդիրների մեջ այսպես մխրճված է։ Այդ դեպքում ի՞նչ էր անում հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը նախ անցած տարիների ընթացքում, երբ որ իր գրառումներից ստեղծվում է այս տպավորությունը, որ այնքան խնդիրներ են կուտակվել, որ այս մարմինը չի աշխատել այս տարիներին։ Մարմինը, հեռու եմ ես այդ մտքից, որ չի աշխատել։ Բա ինչու՞ չէր բարձրաձայնում այն, ինչը Ռոմանոս Պետրոսյանն Պատասխանում, հա, հասկացել եմ հարցը։ Ինչի՞ եք սենց դյուրագրգիռ։ Չէ, դյուրագրգիռ չեմ, որովհետև ոչ, սա քաղաքական հարց չի, թույլ տվեք ձեր ընկերուհուն պատասխանեմ, եւ դյուրագրգիռ եմ, որովհետև պարբերաբար մանիպուլատիվ փորձում եք այնպիսի հարցեր տալ, որ չէ, ուղիղ հարցեր չեք տալիս, ոչ, դժվար չի,